Հավատս չի գալիս իհարկե, բայց այո, ես եւ ամուսինս տեղափոխվել ենք մեր նոր բնակարան։ Առաջարկում եմ սկսենք սկզբից ու ես ձեզ ասեմ, թե ինչ դժվար է լինել վերանորոգման ընթացքի մեջ, ընտրել ամեն ինչ, պահպանել մաքրություն, օգնել ու դրա հետ մեկտեղ աշխատել ու ապրել։ Ու հա, խոստովանում եմ, որ ամենաբարդը մաքրություն պահպանելն է, որովհետև շինարարության մեջ էդ ուղղակի անհնար է։ Ու ես միայնակ չէի հաղթահարի այս ամեն ինչը, եթե չլիներ VL Cleaning-ը։ Իրանք եկել են երկու անգամ ինձ օգնության ու երկու անգամն էլ ես անսահման գոհ եմ մնացել։ Մի անգամ եկել են ընթացքում, երբ որ այս ամեն ինչն իրականացվում էր, եւ վերջում։ Իսկ հիմա դուք տեսնում եք վերջին արդյունքները։ Ես ուղղակի շշմած եմ իրանց աշխատելու ձևից, ոճից, սպասարկումից, մոտեցումից, շողշողում է մեր տունը անկեղծ ու ես ոչ մի բանի մեջ չեմ խառնվել։ Էս հատակի էս մասը մաքրել, պատուհանները, ոչ մի բան, ես ոչ մի տառ չեմ ասել իրանց։ Իրանք մտնում են ներս ու ձեր փոխարեն անում են ամեն ինչ, շողշողացնում են տունը, լավ վերաբերմունքով, ժպիտով, ամեն ինչով ու դուրս են գալիս։ Ես ի սրտե ձեզ խորհուրդ եմ տալիս իրանց, առանց մի րոպե մտածելու զանգահարեք ու ասեք՝ եկեք ինձ օգնության։ Կգան ձեր փոխարեն կանեն ամեն ինչ, բոլոր ծառայությունները ունեն, ինչ որ ձեր մտքով անցնում է հնարավոր եւ անհնարին, ու դուրս կգան ձեր տնից, ձեզ թողնելով մաքուր, շողշողուն, փայլուն նոր բնակարան։